հրաշքը նրանում էր, որ ինչքան շատ ուրիշ ֆիզիկական ակտիվություն անեի, 1-15 րոպեն յոգայի էլեմենտներից օգտագործելով ես լրիվ ուրիշ մարդ էի զգում։ Ու գնացի սովորեցի Հնդկաստանում ամեն տեսակի դիրքեր, ֆիզիկական, շնչառական վարժանքներ, ու ինչի համար ես այսօր ուզեցա ձեզ հետ խոսելիս գրասենյակային յոգայի էլեմենտներ սովորացնեմ։ Ինչ որ բաներ անել, որ քո էներգիան բարձրանա։ Ձերքերի, ափերի միջով արևի էներգիան եք ստանում։ Ուղեղը ազատ է լինում, արդեն ստեղծագործ մասերը ավելի շատ են դուրս գալիս։ Անպետք ինֆորմացիան գցում եք ուսի հետև։ Մի բան ուզում հիշեմ, ասում եմ սպասեք, սեյվի կոճակը սեղմեմ, միաթող սենց։